Բարև ձեզ, ես Սակյան Մալենյանը, սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի արևելյան դպրոցի 4-3 դասարանում։ Այսօր ես ձեզ կբացատրեմ 5-ի բաժանորդության հայտնանիշը։ Դե ինչ, գնացինք։ Դասի բաժանվում են այն թվերը, որոնք վերջանում են 0-ով։ Օրինակ 20, 30, 150, 200 և այլն։ Նկատում ենք, որ այս թվերը բաժանվում են նաև 5-ի։ Ընդքեցի 0-ները։ Ստացվում է, որ 5-ի են բաժանվում այն թվերը, որոնք վերջանում են 0-ով։ Օրինակ, 320, 50, 30, այս թվերը վերջանում են 0-ով։ Եվ կարող ենք բաժանել 5-ի։ Եկեք հաշվիչի միջոցով ստուգենք։ 320 բաժանած 5-ի, հավասար է 64։ Կամ 50 բաժանած 5-ի, հավասար է 10։ Այսինքն անմնացորդ բաժանվեցին այս թվերը։ Այո, այս թվերը մնացորդ չունեն։ Անցնենք առաջ։ 5-ի են բաժանվում նաև այն թվերը, որոնք վերջանում են 5-ով։ Օրինակ 25, 35, 325 և այլը։ Ինչպես տեսնում ենք, այս թվերը վերջանում են 5-ով և բաժանվում են 5-ի։ Եկեք ստուգենք նաև 5-ով վերջացող թվերինը։ Եկեք։ 25 բաժանած 5-ի, հավասար է 5։ Ուրիշ օրինակ, 35-ը բաժանած 5-ի, կստանանք 7։ Եվ 325-ը բաժանենք 5-ի, կստանանք 65։ Բոլորը անմնացորդ բաժանվեցին։ Այսքանից հասկացանք, որ 5-ի են բաժանվում այն թվերը, որոնք վերջանում են 0-ով կամ 5-ով։ Սա էլ մեր 5-ի բաժանորդության հայտանիշն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։